Ներկայացնում ենք հունիսի 6-ի կարևոր նորությունների հնգյակը։ Կալանքի տակ գտնվող գեներալ Մանվել Գրիգորյանի առողջական վիճակը ծանր է մնում։ Նա բժիշկների հսկողության ներքո է։ Այդ մասին Նովոսի Արմենիա գործակալությանը հայտնեց Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի փոխտնօրեն Պետրոս Մանուկյանը։ Նախորդի գիշերը Գրիգորյանի առողջական վիճակը կտրուկ վատացել է։ Նա քրեակատարողական հիմնարկից տեղափոխվել է քաղաքային հիվանդանոց։ Ինչպես ավելի վաղ հաղորդվել էր, նախկին պատգամավորը հիվանդանոց էր տեղափոխվել կոմայի վիճակում։ Գրիգորյանը հիվանդանոց է տեղափոխվել շտապ օգնության մեքենայով հունիսի 6-ի լույս գիշերը 1:30-ի և 2:00-ի սահմաններում կողմերի համաձայնությամբ և ստացված ահազանգով։ Նրա առողջական վիճակը գնահատվել է ծանր և գրեթե նախակոմատոս, քանի որ արյան մեջ շաքարի մակարդակը բավականին բարձր էր և որոշակի տոքսիկացիա կար, ասաց Մանուկյանը, ընդգծելով, որ Գրիգորյանը կոմայի մեջ չի եղել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը 5-7 կառավարության նիստից առաջ կոչ արել ոստիկանությանը դիմել կոշտ քայլերի բռնության քարոզի դեմ։ Նա հանձնարարականներ է տվել ոստիկանապետ Վալերի Օսիպյանին և ԱԱՑ տնօրեն Արթուր Վանեցյանին։ Իշխանություններն օպերատիվ տեղեկություններ ունեն, որ որոշ հատված որոշել է Սևազգեստ մարդկանց խմբեր ձևավորել, որոնք քաղաքում պետք է շրջեն, տրամադրություն ստեղծեն, որոշակի լկտի պահվածքով աչքի ընկնեն։ Ինչ վերաբերում է այդ Սևազգեստ խմբերին, ապա այդ Սևազգեստ խմբերին պետք է տեղորոշել, սև շորերի հարցը լուծել, ծաղկավոր բաբջկան կապել և հնարավորինս վառ ծաղիկներով ճանապարհել քաղաքակիրթ օրինական կյանք, մասնավորապես նշել է Փաշինյանը։ Սննդամթերքի անվտանգության պետական ծառայությունը ստուգումներ է անցկացնում Սյունիքի մարզի գյուղերից մեկում խոզի աֆրիկյան ժանտախտի բռնկման լուրերի վերաբերյալ։ Այս մասին Նովոստի Արմենիա գործակալությանը հայտնեց Սննդամթերքի անվտանգության պետական ծառայության մամուլի քարտուղար Անուշ Հարությունյանը։ Մենք ստացել ենք ահազանգ մեծ քանակությամբ խոզերի անկման մասին։ Հիմա ուսումնասիրվում է իրավիճակը։ Կարծում եմ, որ հաջորդ շաբաթ արդեն հայտնի կդառնան ստուգումների արդյունքները, հայտնել է Հարությունյանը։ Ինչպես հայտնում է Շամշյան.com կայքը, Սյունիքի մարզի Կորնիձոր համայնքում մեծ քանակությամբ խոզերի անկում է գրանցվել։ Տեղի բնակիչներից մեկը հայտնել է, որ մոտ 400 գլուխ խոզից մնացել է 10 փոքր խոզ։ Նա ենթադրել է, որ անկման պատճառը խոզի աֆրիկյան ժանտախտն է, որը տարածված է նաև այլ մոտակա գյուղերում։ Պետեկամուտների կոմիտեն զգուշացնում է. Հայաստանի Հանրապետությունում առանց հաշվառման համարանիշերի ներկրված մեքենաները չեն ազատվում տուգանքից։ Մաքսային մարմինների կողմից տրամադրված որևէ փաստաթուղթ չի կարող հիմք հանդիսանալ օրենքով նախատեսված առանց հաշվառման համարանիշերի երթևեկելու հետևանքով խախտումները չարձանագրելու համար։ Այդ մասին հայտնում է Հայաստանի Պետեկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժինը։ Հետևաբար թյուրիմացություններից խուսափելու նպատակով ՊԵԿ-ը հորդորում է քաղաքացիներին կատարել օրենսդրության պահանջները։ Ուսանողուհին խաբեությամբ 1 միլիոն դրամ է պահանջել ազգականներից, հաղորդում է Հայաստանի քնչական կոմիտեի մամուլի ծառայությունը։ Երևան քաղաքի բնակչուհի ծնված 1999 թվականին Հայաստանի ոստիկանության կենտրոնական բաժնում հաղորդում է տվել այն մասին, որ անհայտ անձը 2019 թվականի մայիսի 8-ին դանակի սպառնալիքներով Երևան քաղաքի Արցախի փողոցի շենքերից մեկի մուտքում հանելով իր բլուզը կիսամերկ վիճակում նկարել է իրեն, ապա ճշտել համացանցում ունեցած իր կայքերի գաղտնաբառերը և իր կիսամերկ լուսանկարները հրապարակելու և իր հարազատներին վնասելու սպառնալիքով հարկադրել է վերցնել եղբոր երեքամյա դստերն ու դուրս գալ տնից, ում պահանջը կատարելով եղբոր դստեր հետ միասին գնացել է այգի։ Ըստ 19-ամյա ուսանողուհու հաղորդման, այգում գտնվելու ընթացքում իբր հեռախոսով հետևել է, թե ինչպես է անհայտ անձը Facebook սոցիալական ցանցի իրեն պատկանող Messenger հավելվածի միջոցով իր անունից նամակագրություն վարել մոր և եղբոր հետ, վերջիններից տեղեկացրել իրենց առևանգման մասին և որպես ազատման փրկագին պահանջել է 1 միլիոն դրամ, սպառնալով, որ գումարը չտալու դեպքում այլևս չեն տեսնի իրենց։ Քնչական գործողությունների և ոստիկանության հետ համատեղ իրականացված միջոցառումների արդյունքում պարզվել են մի շարք հանգամանքներ։ Մասնավորապես պարզվել է, որ 19-ամյա աղջկա կողմից ներկայացված հաղորդման մեջ մատնանշված հանգամանքներն իրականությանը չեն համապատասխանում։
Միաժամանակ պարզվել է նաև, որ խաբեությամբ ձևացնելով անհայտ անձի կողմից իր և եղբորդը ստեր առևանգումը, ծնողներից և եղբորից աղջիկը պահանջել և հարդախությամբ հափշտակել է գումար։ Դեպքի արդիվ 2019 թվականի մայիսի 27-ին Հայաստանի ոստիկանության Էրեբունու բաժնում հարուցվել է քրեական գործ։